1993 թվական, պատերազմ, էլեկտրական հոսանքի տոտալ բացակայություն, 3 օր, հունիսի 25-ին, 26-ին, 27-ին, քաղաքը ողողվում է լույսի մեջ, Երևանում հուղարկավորում էին քրեական աշխարհի կնքահորը, Ռաֆայել Բաղդասարյանին, Սվոռաֆին, թաղման թափորը դուրս է գալիս Նորքի բարձունքից, ոտքով հասնում Ալևերդյան փողոց, հենց այնտեղ էր մանկությունն անցկացրել օրենքով գողը, թափորի առջևից խաչը ձեռքին, դագաղն ուղղում էր Սուրբ Գահանե եկեղեցու քահանա Տեր Գուրգենը, սկավորների մեջ աչքի էին զարնում 3 կանայք, Սվոռաֆի քույրերն ու կինը, Սվոռաֆի մորաքրոջ աղջիկը, Մելիտեր Սահակյանը հետո պատմել է, որ եղբորը Մոսկվայից բերել են կարդինալական կարմիր դագաղով, ինչով հուղարկավորել են նաև Բրեժնևին, բայց վերջին պահին Երևանում որոշել են, որ գույնը համապատասխան չէ ու փոխել են։ Սվոռաֆին ի վերջո հուղարկավորում են այսօրվա կենտրոնական գերեզմանատանը, բոլորիս հայտնի թոխմախ անունով, նրա մահը լուսաբանեցին շատ թերթեր, Կոմսոմոլեց, Կոմսոմոլսկայա Պրավդա, Իզվեստիա, Գոլոս Արմենի, Ազգ, Երկիր, Հայաստանի Հանրապետություն։ Քրեական աշխարհի դասական մահվան անդրադառնում է նաև գերմանական Վելտ շաբաթաթերթը։ Ռաֆայել Բաղդասարյան, Ռաֆայել Սողոմոնյան, Ռաֆայել Ալեքսանյան։ Այո, քրեական աշխարհի պարագլուխը 3 անձնագիր ուներ տարբեր տվյալներով։ Հենց այդ փաստաթղթերով էր նա ժամանակին փորձում Միացյալ Նահանգների մուտքի արտոնագիր ձեռք բերել։ Այդ անձնագրերը նրան մեկ անգամ չէ, որ փրկել են, ու այդպես 63 տարի։ Ռաֆայել Մկրտիչի Բաղդասարյանը ծնվել էր 1930 թվականին Երևանում։ Որդու ծննդից 1 տարի առաջ ընտանիքը Հոկտեմբերյանից տեղափոխվել էր մայրաքաղաք։ Բնակություն էին հաստատել Գետառի ափին գտնվող փայտե տնակում, այդ տարածքում այսօր շախմատի տունն է։ Հետո Բաղդասարյանների ընտանիքը տուն է ստանում Ալավերդյան փողոցում։ Հայերը շատ խիստ մարդ էր եւ երբեմն գուցե չափից ավելի խիստ էր Ռաֆիկի նկատմամբ, որովհետեւ ուներ 1 տղա։ Ամեն դեպքում այդ են տարիներն էին 30-ական թվականների ծնված տղան, 40-ական սովահար Երևան էր, ամբողջ երկին էր սովի մեջ, բան, և հիմնականում փողոցներում էին մեծանում երեխաները, և շատ հնարավոր է, որ ընկնեին կամ այդտեղ ընկնեին, կամ այնտեղ ընկնեին, որևէ մեկի ազդեցությամբ տակ։ Փողոցում էլ Ռաֆայելը սկսում է իր քրեական կարիերան, առաջին գողություններն է անում։ Հայրը հաճախ է գործի բերումով Հոկտեմբերյան մեկնում, որդին էլ առթից օգտվելով ազատ ժամերն անցկացնում է թաղի տղաների հետ։ Դպրոցը թողնում է 6-րդ դասարանում, հենց դրանով էլ ավարտվում է նրա կրթական ճանապարհը, փոխարենը հարստանում է նրա բանկային կենսագրությունը։ Կարավալ բազարը գտնվում էր Միջինասիայում, դա մի բանտ էր, որտեղ բանտ չէ, զնդան էր, անապատում փորված և ջուրը իջացնում էին խոր փոսի մեջ ընկած մարդուն բանտարկյալին, դա դաժան մի կտանքների տեղ էր, հազարից մեկը կարող էր դիմանալ, Ռաֆայել Բաղդասարյան դիմացավ։ Սվոռաֆին օրենքով գող են կարգում 70-ականներին, նա այնքան գաղտնապահ էր, որ բոլորը կոչում էին Սվոյ պարին, մերոնքական տղա, ու հենց այդ կոչումն էլ պատճառ է դառնում, որ Ռաֆայելին կնքեն Սվոյ մականվան, որը հետո դառնում է Սվո։ Այդ տարիներին Ռաֆայելը հարսանի քիշեցնող հավաք է կազմակերպում Սևանի թերակղզում գտնվող մի ռեստորանում։ Մենք 3 աշխատակցով մեր բաժանմունքի պետի հետ ներս մտանք, հանցագործ աշխարհի նման հավաքը պետք էր պարտադիր վերցնել հսկողության տակ, և պետք է ասեմ, որ ամբողջ քաղաքի քրեական հետախուզությունը և Հանրապետության քրեական հետախուզության աշխատակիցների մոտ 20%-ը շրջապատի շրջաններից գտնվում էին Սևանը մեջ ժամանակ, դիտե պետք կլներ, բոլ ամջապես կհավակենք այդ 350 հոքուն։ Սոր Ռաֆիկը մոտեցավ մեզ, հրավիրեց, որ մենք նստենք, և ասաց, որ ինքը պատվա երթում, որ ոչ մեկի մոտ զենք չկա, մենք կարող ենք զենքից ստուգում չանցկացնել։ Ականատեսը պատմում է, մոտ 600 հոգանոց հավաքն անցել է առանց հարբեցողության, եղել են կենացներ, պարել են, բայց փող չեն ցպնել պարողների ոտքերի տակ։ Նույն ձեթ հասաններ են ժամանակ, ժամաներ Թիվլիզից, այն ժամանակ Սվոյի հարսանիքին մասնակցում էր Յապոնչիկը, որը վարում էր Սվոյի մեքենան։ Քրեական հետախուզության վարչության աշխատակիցը հիշում է, որ հյուրերի մեջ եղել են նաև նախկին օրենքով գողեր, 8 հոգի, նրանց առանձին սեղաներ հատկացված։ Մի մասը հրաժարվել էր գողականից, մյուս մասին իրենք էին հեռացրել, գողերն էին հեռացրել իրենց միջավայրից, բայց Սվոյը իրենց տարիքով այդ գողերի, երբ որ ինքը երեխա եղել, իր հիշողությունը վառ պահելով նրանց հրավիրել իր հարսանիքին, և այդ կարկառուն այդ ներկայացները հանցագործ աշխարհի ամբողջ սոդակամիսյունից եկած տնածից ոչ մեկը
չարարքեց ծվոյի արածն, այսինքն ծվոյը իրեն կարող էր բանը թույլ տալ, որ ոնքի դուրս էր։ Սվորավը հիմնականում բնակվում էր Ռուսաստանում։ Անցավոր աշխարհում նրա դերակատարումը մեծացել էր 1988 թվականից, քրեական առաջնորդ Վալերիան Կուչուլոյայի ISO-ի մահից հետո։ Հենց այդ ժամանակ էլ, ինչպես քրեագետն է պնդում, օրենքով գողը ձեռք է մեկնում տնտեսական ճգնաժամի մեջ հայտնված հայրենիքին։ Օգնությունը Սերգեյ Գալոյանի հիմնականում զենքի տեսքով էր։ Տվյալներ կա, որ նրանք գնացել են եւ զենք են գրավել Մոսկվայում ադրբեջանցիներին համար նախապատրաստված զենքը։ Մեքենայով բարձած պետք է տարվել Ադրբեջան։ Նրանք գրավել են այդ ձենքը եւ ուղարկել են մեծ մոտ հայկական կողմին։ Սվորավի կյանքի այս դրվագը շարունակում է մնալ չհաստատված մի զրույց։ Քրեական հետախուզության վարչության այդ ժամանակվա ղեկավարն անհեթեթ լեգենդ է համարում այս պատմությունը, իսկ ահա քրեագիրը պնդում է, որ պատմածը մի փոքր մասն է միայն եղելության։ Վստահեցնում է, որ մսի 6 կոմբինատներ Ռուսաստանում աշխատում էին հայոց բանակի համար, զինվորներին պահածոներ էին ուղարկում, հայաստանցիներին օգնում էին նաև տաք հագուստով։ Եղել է դա թե ոչ դժվար է ասել, պատմությունը միշտ չէ, որ կարողանում է ճշմարտությունը զտել ստից։ Երբեմն այդ սուտը մարդու անցյալը փառավորելու համար է հորինվում, չնայած պատահում է նաև հակառակը։ Անցնենք Սվորավի անձնական կյանքի ամենագունավոր էջին։ Լյուբով Ուսպենսկայա, ռուսական էստրադայի 90-ականների աստղը, Ռաֆայել Բաղդասարյանի մեծ սերը, զգացմունքները փոխադարձ էին։ Հենց այդ զգացմունքների արտահայտությունն էլ դարձավ Լյուբայի Տիգյարի երգը։ Լավ բարեկամներից մեկը, Նորա Չադևուսյանի տիկինը, պատմել է, որ երբ որ ինքն ու աչքն դիտի նորի տիկինը, երբ որ Ամերիկայում են լինում, արդեն Ռաֆայել Բաղդասարյանի մահից հետո, հայկական մի ռեստորանում քեֆա լինում, ներս է մտնում Լյուբո Ուսպենսկայան և ասում է, դենդեղ գիտեն, ով ա, ով չի, բոլորը գիտեն, որ Սվորավի համար սա է, ուրիշ է եղել էս աղջիկը։ Ասում ա, խոսում եմ բանի մասին, էս աղջիկը երգում ա, ցավտանեմ ջիգեր, ցավտանեմ երգը, ամբողջ ժամանակ արցունքերով, Տիկին Վերան ու Չերմայի հիշում, ասում ա, ամբողջ դալիճում էդ ռեստորանի բանումն էդ, բոլորս լաց էինք լինում։ 1992 թվականի դեկտեմբեր, այդ օրն իրավապահները ներխուժում են Մոսկվայի Մինսկ հյուրանոցի 621-րդ համար, որտեղ գտնվում էին Բաղդասարյանն ու իր օգնական Մագերամովը։ Նրանց մոտ գտնում են 9 մմ տրամաչափի խլացուցիչով ինքնաձիգ, Այգրամ, այն ժամանակ ընդամենը մի քանի միավոր կար այդ ձենքից, արտադրում էին հատուկ ծառայությունների համար։ Ռաֆին տեղափոխում են ազգային անվտանգության ծառայության մեկ ուսարան, Նեֆերտովոյի բանտ։ Եկել եմ երդակայում, որ նրան խցում, խփել են և խփել են այն տեղին, որտեղ ինքը երիկամների վիրահատություն էր տալել էր Երևանում և իր երիկամները չէին աշխատում։ Մարդում սպանելը շատ հեշտ է, եթե մեկ լավ հարված հասցնես այդ տեղին, որտեղ երիկամներն են։ Հետո իրեն փոխադրում են Մոսկվայի 10-րդ հիվանդանոց, որտեղ քույրը և քրոջ տղան գնում են, տեսնում են Աշոտ Բալայան անուն ազգանունով մեկը մահացած բերում ներկայացնում, ասում է ձեր մոտ Ռաֆայել Բաղդասարյան անունով մեկը կա, ասում է չէ, դες մարդ չունենք։ Եվ հանկարծ բուժ քույրերից մեկին Տիկին Ալան հարցում, ասում է, իսկ նրան այդ ձեր ասած Աշոտ Բալայանի կրծքավան կրծքի մասում դաջված կա, ասում հա։ Հենց այդ դաջվածքով էլ ճանաչում են Ռաֆայելին։ Արծվի պատկերով կրծքավանդակը մատնում է դիակի ինքնությունը, մահացածը Սվորավն էր։ Սվորավի զարմուհին Նելի Տեր-Սահակյանը հետագայում պատմում է, որ եղբոր մարմինն ամբողջովին այլանդակված է եղել։ Բժիշկները դիահերձման քողի տակ վերացրել են բոլոր հանցանշանները։ Ձեռքի տակ եղած բուժգործիքները ծառայել են այդ գործին։ Պետք էր ամեն ինչ անել, որ Երևանում չբացահայտվեր հանցագործությունը։ Դատաբժշկական եզրակացության մեջ մահվան պատճառ է նշվում ներքին արյունահոսությունը։ Ռաֆայել Բաղդասարյանը մահացավ 1993 թվականի հունիսի 23-ին 63 տարեկանում։ Եթե այսօր քրեական աշխարհի պարագլուխը ողջ լիներ, ապա փետրվարի 10-ին կնշեր իր 81 ամյակը, մի տարիք, որին չի հասել հանցագործ աշխարհի և ոչ մի դեմք։ Նրանց վիճակված չէ ապրել երկար ու առավել ևս խաղաղ։ Հետևեք փաստերին, բայց մի դատեք պոստֆակտին։